Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը Հայաստանի Հանրապետության Կրթության եւ Գիտության նախարարության հետ համատեղ ապրիլի 20-ին Երևանի Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում կազմակերպում է Ազգբանակ 2017 խորագրով համաժողով՝ նվիրված ռազմակրթական ոլորտի հիմնախնդիրներին։ Ազգբանակ 2017 համաժողովի շրջանակում մարզահամերգային համալիրի տարածքում ապրիլի 21-ից 23-ը կգործի ցուցահանդես, որտեղ կրթական ոլորտի մի շարք առաջատար հաստատություններ կծանոթացնեն իրենց ուսումնական պայմաններին, արձանագրած հաջողությունների եւ կրթական ծրագրերին։ Առանձին հարթակներում եւ տաղավարներում ներկայացված կլինեն սպառազինության եւ ռազմական տեխնիկայի նմուշներ, Հայաստանի Հանրապետության ռազմաարդյունաբերական համալիրի արտադրատեսակներ։ Համաժողովի շրջանակում նախատեսված է հագեցած մշակութային ծրագիր, սահմանված են հատուկ մրցանակներ հաղթողների համար, կկազմակերպվեն նաեւ հանդիպումներ Արցախյան ազատամարտի վետերանների ու ապրիլյան մարտական գործողությունների մասնակիցների հետ։ Ազգբանակ 2017 համաժողովը կմեկնարկի ապրիլի 20-ին ժամը 10:00-ին։ Ցուցահանդեսը կգործի ապրիլի 21-ին և 22-ին ժամը 11:00-ից 18:00 և ապրիլի 23-ին ժամը 10:00-ից 15:00։ Մուտքն ազատ է 9-ից 12-րդ դասարանների աշակերտների, նրանց ուսուցիչների և ծնողների այցելությունը խրախուսվում է։